Հայաստանը բնապահպանական ցեղասպանություն է իրականացնում Ադրբեջանի հանդեպ։ Եկոնյուս Երուսաղեմ թվացած հաշվառությամբ նման կարծիքի հայտնել Լոս Անջելեսում Ադրբեջանի գլխավոր հյուպատոս Նասիմե Աղայևը։ Հայաստանի կողմից Ադրբեջանի հանդեպ իրականացվող օկուպացիայի մասին հայտնող հյուպատոսը նշել է, որ Հայաստանը շարունակում է էկոլոգիական նախաբեկչություն իրականացնել այդ տարածքներում։ Նասիմե Աղայևը նշել է, որ Հայաստանի կենցաղային թափոններ, արթնաբերության աղտոտված ժրերը և ռադիոակտիվ նյութերը լցնում է հարազգետը, որի միջոցով էկոլոգիական ցեղասպանություն է իրականացնում Ադրբեջանի տարածքներում։ Նա նշել է, որ Հայաստանում շարունակում է գործել անվտանգության չափանիշներին չհամապատասխանող և սպառման ժամկետն ավարտած մեծամորի ատոմային էլեկտրակայանը, որը մեծ վտանգ է սպառնում տարածաշրջանի անվտանգությանը, ընդգծելով, որ միջազգային հանրությունը պետք է վերջնի նման քայլերին և ճնշում գործադրի Հայաստանի վրա։ We have information that nuclear waste from that. Մեր ձեռք բերած տեղեկությունների համաձայն մեծամորի ատոմականից արտանետված թունավոր թափոնները լցվում են Արազգետը։ Կարծում եմ, որ դա Ադրբեջանի հանդեպ իրականացվող էկոլոգիական ցեղասպանություն է։ Ադրբեջանցիները ենթարկվել են Հայաստանի կողմից իրականացված ցեղասպանության, իսկ այժմ ենթարկվում են էկոլոգիական ցեղասպանության։ Մենք այս հարցը բազմիցս բարձրացրել ենք Եվրախորհրդի և ՄԱԿ-ի նման միջազգային կառույցների առջև։ Եվրախորհուրդը նույնիսկ բանաձև է ընդունել այս հարցի կապակցությամբ, սակայն կարծում եմ, որ միջազգային հանրությունը էկոլոգիական ցեղասպանությանը վերջ դնելու համար պետք է ավելի մեծ շնչում գործադրի Հայաստանի վրա։